Ամբողջ օրը տանն ես, ինչի՞ց ես հոգնել։ Ամբողջ օրը երեխա ես պահում, բան ու գործիդ անունն ի՞նչ է։ Հենց այս խոսքերն են արժեզրկում կնոջը, այն կնոջը, ով մի քանի ժամ կանգնում է խոհանոցում, լվանում ափսեները օրը մի քանի անգամ, պատրաստում տարբեր կերակուրներ, գիշերը արթնանում երեխայի լացից, փորձում հանգստացնել ու իր անքնության ու հոգնածության մեջ փորձում լինել ուժեղ ու համբերատար։ Մայրիկի առօրյա, որը լի է անընդհատ վազքով, տնային գործեր, երեխայի խնամք, խոհանոց, դպրոց, խաղահրապարակ, ու այս ամենի մեջ թաքնված է անսահման ուժ, սիրո խորություն ու երբեմն լուռ պայքար։ Ու միայն մամաները գիտեն լռության մեջ մեկ բաժակ սուրճի կամ թեյի վայելքի մասին, երբ երեխաները վերջապես քնում են, տունը լռում է, ու դու հնարավորություն ես ունենում վայելելու այդ պահը ինքդ քեզ համար, առանց որևէ մեկին ծառայելու կամ որևէ բան կատարելու պարտավորության։ Մի արժեզրկեք մայրերին, կանանց, ովքեր ամեն օր պայքարում են, որ իրենց տունը լինի խաղաղ, երեխան ապահով, իսկ ընտանիքը միասնական։